Երեխան մաքուր ու սուրբ է ծնվում։ Մենք շատ հաճախ զարմանում ենք, չէ՞, ինչու հանկարծ մաքուր անմեղ երեխան մեծացավ, մարդասպան դարձավ, հանցագործ դարձավ, գող դարձավ, ստախոս դարձավ։ Պատճառը մեկն է, որ մենք օրինակ ենք ծառայել, հաստատ չենք մնացել մեր հավատքի մեջ։ Տան մեջ անդադար վեճերը, անհասկացողությունները, մեկը մյուսի վրա գոռալը, բարձրաձայն խոսալը, իրար չհասկանալը բերում է նրան, որ մարդը կորցնում է այդ մաքուր զգացողությունը եւ ինքը ընտրում է այն, ինչ որ տեսնում է իր կյանքի մեջ։ Եթե դու էլ քո հավատքի մեջ չես աղոթում ամեն օր, Սուրբ Գիրք չես ընթերցում, քո մեղքերը չես գիտակցում, չես խոստովանում, դու քո այդ պատկերացնում մեջ ավելի այսպես կռանում ես, ավելի ամրանում ես, եւ հետո շատ դժվար է այդ քարացած սիրտը կոտրել, ջարդել, որպեսզի այդ քո հավատքը իրական հավատք դառնա, կենդանի հավատք դառնա։